Այսօր կխոսանք տեստ դիզայնի տեխնիկաներից։ Ինքը շատ առանձին ու on demand ըստ պահանջի կիրառվող process է, այսինքն շատ հնարավոր է ձեզ երբեք ոչ ոք չասի էլ, որ պետքա տենց բան արվի, որոշ տեխնիկաներ կիրառվում են by default, այսինքն եթե հանդիպում է տենց նման սիտուացիա, պետքա երբեմն ինքնուրույն կողմնորոշվել, որ այդ test case-երը կամ սցենարները կամ user data-ն, test data-ն եւ այլն պետքա կազմակերպել, իրականացնել, նախագծել հենց տենց, Շատ հայտնի ու տարածված տեխնիկա է equivalence partitioning-ը, որը իրանից ենթադրում է, որ որոշ պարամետրեր հնարավոր է խմբավորել, ու օգտագործել ամեն խմբից մեկականը, համոզվելով, որ խմբի մնացած բոլորի համար, այսինքն Եթե կիրառում ենք այս մոտեցումը, մենք ենթադրում ենք, որ եթե մի խմբից մի արժեքի համար ճիշտ է աշխատում, այդ խմբի մնացած արժեքների համար նույնպես ճիշտ է աշխատում։ Որոշ condition բառը ոնց է, պայմաններ, խմբավորվում են այնպես, որ հնարավոր լինի ստուգել ամեն խմբից մի արժեք, համոզվելով, ենթադրելով, որ խմբում մնացած բոլոր արժեքների համար նույն ձևի ճիշտ կամ նույն ձևի սխալ է աշխատում։ Արժեք հասկանալի։ Հեսա, որ մի քիչ էլ առաջ գնանք, կասեմ։ Ինտերնետ չկա գրանցվում, Հա։ Okay, մոռացել եմ ինչից ենք խոսում։ Խումբ ու արժեք ասելով հասկանում ենք դինամիկ ամեն մի հատ իրավիճակից կախված մի հատ նոր բան, Օրինակ, այս դեպքում ինչ որ մի հատ application-ի համար, մի հատ դաշտի համար սահմանվում է մի հատ պայման, որ Օրինակ, այս HR-ական համակարգը նայում է, եթե employee-ների տարիքը մինչև 16 տարեկան է, այդ մարդկանց դիմաց դնում է մի հատ, չգիտեմ, կարմիր սենց ֆլաժոկ, որ այս մարդկանց հայր չենք անում։ Եթե տեսնում է, որ 17-ից 18 տարեկան ռեյնջում է ընկած, այդ մարդկանց մոտ գրվում է, որ կարանք հայր անենք, բայց կես դրույքով։ Մինչև 55 տարեկանների մոտ գրվում է, որ կարան full time աշխատեն, 56-ից վերև չկա պայման, այսինքն չգիտենք ինչ արնելու։ Բայց 56-ից վերև կապ չունի ինչ թիվ կլինի, որովհետև մեր մոտ տված է 56-ից 99, բայց 99-ից վերև էլ չգիտենք ինչ կլինի։ Այսինքն այս դեպքում դառնում է, որ 56-ից 99 ճիշտ արժեք է, բայց իր դիմաց ոչինչ չի գրվում։ 99-ից վերև սխալ արժեք է արդեն։ Ինչ է ստացվում մեր մոտ։ Այս range-ը որպես այդպեսին դառնում է սենց։ Միջև 0-ն invalid input է, այսինքն պիտի չունենանք միջև 0 արժեք այս դեպքում։ Ու պիտի չունենանք 99-ից վերև արժեք։ Սրանց բոլորի համար մենք նախատեսում ենք, որ մեր application-ը նման data իրավունք չունի ընդունի։ Եթե ինչ-որ մի ձևով հնարավոր կլինի դա խցկել այդ application-ի մեջ, այդ case-ը դիտարկվում է որպես վատ case, այսինքն պիտի արգելվի application-ի մակարդակով, արգելենք, որ մինչև 0 ու 99-ից վերև ընդհանրապես մուտք արվի։ Մնացած բոլոր դեպքերի համար input-ները ճիշտ են,
հա, բայց ամեն մեկը իր համապատասխան արժեքը պետք է ունենա։ Այսինքն պետք է ելներ։ Հիմա ինչա ստացվում մեր մոտ։ Ամեն մի հատ սրանցից ամեն մեկը մի partition է, հա։ Մի partition ասելով հասկանում ենք, որ ամեն խմբի մեջ այդ խմբի տիրույթում ընկած ցանկացած արժեքի դեպքում մենք նույն output-ն ենք ստանալու, հա։ Այսինքն 19-ից 55-ը պետք չի բոլոր թվերը ստուգել, որպեսզի մենք համոզվենք, որ բոլոր այդ տիրույթում ընկած բոլոր input-ների դեպքում նույն output-ն ենք ստանում, հա։ Սա համար 1 ու ամենա, չգիտեմ, էֆեկտիվ աշխատող testing-ի optimization-ի մեխանիզմներից է, հա։ Այսինքն, եթե մենք գիտենք, որ մենք սահմանել ենք մի հատ տիրույթ դա սա է, իր եզրային արժեքները ստուգելով, հա, որը իր հերթին կլինի boundary value analysis տեխնիկան, հա, սրանք տարբեր բաներ են, երկուսն էլ, բայց միասին է կիրառվում, ոնց որ equivalence partitioning-ը արվում է, որպեսզի սահմանենք այդ տիրույթները, boundary value analysis-ը արվում է, որ որոշենք իր եզրային արժեքները, հա։ Okay։ Հեսա կասեմ։ Հիմա ունենք մեր partition-ները, չէ՞։ 1, 2, 3, 4, 5, 6։ Սրանց դեպքում երկուսն էլ ինվալիդ է, հա, այսինքն երբ որ մեծ է կամ հավասար 100 ու փոքր է 0-ից։ Փոքր է ստեղ։ Փոքր է 0-ից։ Այս partition-ի համար եզրային արժեքը համարվում -1-ը։ Հա։ Ստեղ եզրային արժեքը համարվում 100-ը։ Այսինքն եթե ես ստուգեմ մի հատ -1-ի համար ու -1-ը չկարանամ մուտք գործեմ, չեմ ստուգելու -2, -3, -4 ու տենց ինչքան ասես, հա։ Եթե ես ստուգեմ 0-ի համար ճիշտ աշխատի, ստուգեմ 1-ի համար ճիշտ աշխատի, ստուգեմ 15-ը ու 16-ը, այս միջակայքում ընկած բոլորը կարամ իգնոր անեմ։ Նույնը եւ մյուսների դեպքում։ 17-ը, 18-ը, նո ստեղ ուրիշ չունենք, հա, տենց է ստացվել։ Ստեղ 19-ը, 20-ը, 54-ը ու 55-ը։ Խի սենց, որովհետև մեր պայմանները խիստ է կտրած, հա, այսինքն 55-ը պարտադիր պետք է ստեղ ընկնի, հա, ու ստեղ չի կարա լինի։ Այսինքն ես ստեղ էլ պիտի ստուգեմ մի հատ պարտադիր 56-ը, որովհետև դա սրա եզրային արժեքն է, ու տիրույթից մեկը, որը նախընտրում եմ ստուգեմ 57-ը։ Հա, հենց իր հաջորդը։ 56-ը եզրային արժեք է, բայց 55-ը չի եզրային արժեք։ Նայ, 55-ը սրա համար է եզրային համարվում, հա։ Ստեղ էլ 56-ը։ Ստեղ տենց արհեստական ստացվում է, որ 4 հատ իրար հաջորդող է, բայց իրանք տարբեր partition-ների մեջ են ընկնում։ Նախորդ տիրույթը իմանում ես, Դե այսենց դեպքերի համար է, երբ որ դու հստակ գիտես, որ տիրույթում ինչ պետք է լինի, հա։ Այսինքն եթե այս տիրույթները չիմանանք, այս տիրույթները ոնց է որոշվում, ամեն մեկի համար մի հատ առանձին պայման ունենք, չէ։ Մինչև 0-ն չենք դիտարկում, 100 վերև չենք դիտարկում, ու սրանցից ամեն մեկի դեպքում առանձին output պիտի տանք, որը միշտ ճիշտ է բոլորի համար, հա, ստեղ do not hire, ստեղ կես դրույքով, ստեղ չգիտեմ, հա, hire-ով, ստեղ էլ հələ չգիտենք ինչ ենք անելու, բայց գիտենք, որ սենց տիրույթ էլ ալնելու մի հատ։ Մագոր 50
ճիշտի համար, որ համոզվի, որ ճիշտ է աշխատում։ Հա։ Կարող է 57-ը, Հա, արի տեղ նստի։ 57-ը ճիշտ է աշխատում, բայց օրինակ 50 կամ 62-ը սխալ է աշխատում։ Դե տենց պիտի չլինի։ Հա, այս մեխանիզմը կիրառում ենք այն դեպքերի համար, Նրան ասում, լոգիկան ո՞րն է, որ 57-ը ստեղի կոնկրետ։ որ տիրույթի մեջ լինի։ 62-ն է դեպի։ Դե կարանք 62-ը ստուգենք ուրեմն։ Անխուսափելի է։ Տեխնիկայի նա ինչ-որ սխալը բաց անհնար է։ Հա, եթե ճիշտ գրված է ամեն ինչ, ու մենք տիրույթի մեջից ընտրում ենք մեր 4 արժեքները, օրինակ այս դեպքում, հա? Այս դեպքում սրանք։ Եթե սրանց համար ճիշտ է աշխատում, մնացածի համար էլ պիտի որ ճիշտ աշխատի։ Տեխնիկան կիրառելի է մենակ այն դեպքերում, երբ որ ունենք sense հստակ սահմանված condition-ներ, հա? Այսինքն այս դեպքերում sense է, այն մյուս դեպքերում նենց է, որովհետև այդ ոնց որ բաներ կան, որ երկու ձևով աշխատելու հնարավորություն չունեն, հա? Այսինքն նույն մաթեմատիկական մեծ է կամ հավասարը չի կարա երկու տեղ տարբեր ձևով աշխատի։ Եթե մենք հստակ նշել ենք, որ եթե, հա, if x-ը մեծ է կամ հավասար 17-ից, հա, ու x-ը փոքր է կամ հավասար 18-ից, սա չի կարա, ասենք 17.2-ի համար սխալ աշխատի։ Պատկերացնում եք ինչի մասն եմ ասում։ Այսինքն սա աշխատում է կոնկրետ ինչ-որ մի հատ ալգորիթմական լուծման համար։ Հա? Չէ, այս գրվում է մեր application-ի կոդի հիման վրա։ Այսինքն մեր Հա, այս դեպքում բացատրեմ սխալը որտեղից կարա գա, հա? Երբ որ մեր ծրագրավորողը sense չանի։ Այսինքն լուծումը մաթեմատիկական չտա, այլ ասի, եթե հավասար է 17-ի, 18-ի sense, հա, հավասար է 19-ի, 20-ի, մոռանա 21-ը գրի 22, հա? Այս դեպքում իհարկե սխալ կաշխատի, բայց սա շատ լուրջ կոդի սխալ է, որը չպետք է գա հասնի մեր տեստ միջավայր։ Հա, այսինքն սա պիտի ոնց որ այդ code review անողը տեսնի, ասի ախպեր, բայց քեզ չեն ասել, որ 19, 20, 21, 22, 23 դրանց համար չեն ասել։ Ասել են, եթե մեծ է 19-ից, սենց արա։ Հա, որովհետև եթե մարդս միտեղ հայտնվի միամիտ, չգիտեմ, ինչ որ մի բան փոխվի 19.2, մեր application-ը ուղղակի չի աշխատի։ Հա, որովհետև ինքը ամբողջական թվեր էր սպասում օրինակ։ Հա, вообще ելնում է։ Ну, հա, դստեղ չեմ գրել, բայց ահա 98, 99։ Եթե 99 մեջն է 98-ը խենք ստուգում։ Որ ոնց որ համ հավասարը ստուգենք, համ մի հատ փոքրը ստուգենք։ Մենք պիտի ստուգենք, որ փոքր է կամ հավասար 99-ից ու մեծ է կամ հավասար 56-ից, հա? Այս տիրույթի մեջ ցանկացած ուրիշ թիվ էլ կաշխատի, ուղղակի միտքը այն է, որ չբարթացնենք մեր գործը, հա, այսինքն արժեքները ընտրենք նենց, որ մի քիչ հեշտ լինի մեր համար, թե չէ ցանկացած պատահական արժեք էլի կարանք ընտրենք։ Կարանք վերցնենք, կարանք, հա, բայց եթե ունենք սրանք, էլ այդ մեջտեղի թիվը ոնց որ պետք չի։ Նույնը կարա աշխատի, օրինակ, չգիտեմ, տառաթվային կոմբինացիաներով, հա, ենթադրենք, իվարկեմ սա անջատեմ, որտև քորոց արդեն, եթե ունենք, չգիտեմ, օրինակ, name-ի դաշտ, հա, որտեղ լրացվող արժեքը
չենք սահմանափակում։ Տառը թվային դաշտ է, հա, այսինքն մարդը կարա գրի Լյուդովիկոս 4-րդ, ոսկի, չգիտեմ, ինչ ուզում է թող գրի, բայց պետք է պարտադիր մեծ լինի երկու սիմվոլից, որ հասկանանք դա, չգիտեմ, մարդու անունը, հա, լավ, մեծ կամ հավասար, երկու տառանոց անուններ են լինում, բայց չպետք է երկար լինի, քան օրինակ 50 սիմվոլ է։ Բայց 50-ը կարա լինի։ Այս դեպքում մեր արժեքը, մեր բաները, partition-ները լինում է մի հատ 2-ից 50-ը, մի հատ մեծը 50-ից, մեծը 50-ից, մի հատ փոքրը 2-ից։ Սրանց համար մենք ունենալու ենք ինվալիդ արդյունքներ, հա, սրա համար վալիդ։ Այս ինվալիդները առանձին որպես partition դիտարկվում են։ Հա։ Հիմա այս դեպքում, եթե ես ստուգեմ մի հատ A, B-ն, մի հատ էլ A, B, C-ն, հա, հետո գնամ մի հատ 50 սիմվոլանոց մի բան ստուգեմ, մի հատ էլ 49-ը, չնայած 49-ը կարամ իգնոր անեմ արդեն, հա, որտեվ 49-ը այս էլ կարամ հաշվեմ, որ 49-ն է, հա, եթե 50 հատանոցը աշխատի, այս 3 հատանոցը աշխատի ու 2 հերիք է, իմ համար արդեն ստեղ կարևոր կլինի, որ 51-ը չաշխատի, հա, եթե 51-ը չաշխատի, օրինակ փորձեմ 52-ն էլ, որը այդքան էլ լավ չի, եթե 51-ը չի աշխատում, արդեն օքեյ ենք, հա։ Եթե, չգիտեմ, այս օպտիմիզացիայի դեմ է, հա, այս 52-ը ստուգելը, բայց ձեր ապահովության համար կյանքում մի անգամ կարաք փորձեք, որ ոնց որ դուք էլ համոզվեք ոնց է այս տեխնիկան աշխատում։ Ու մեկ էլ, հա, գրեմ մի հատ մի սիմվոլանոց, մի հատ էլ դատարկ թողեմ, դատարկի ու մի սիմվոլանոցի դեպքն էլ է նույնը, այս 51-ից վերևն էլ է նույնը, ու սրանք երկուսն էլ էլի նույնն է, հա, էլի մենք երկուսն էլ վերում հանգեցնում ենք նույն ինվալիդ case-ի։ Տարբերությունը 3, տարբերությունը այն է, որ այս partition-ի համար ես կարող եմ ունենամ error 1, սրա համար կարող եմ ունենամ error 2, ոսկի, հա, մի դեպքում ասեմ, որ անունը լրացրած չի, մյուս դեպքում ասեմ, որ անունը չի կարող 50 սիմվոլից երկար լինի, դրա համար իրանք կդիտարկվեն որպես տարբեր partition-ներ, անկախ նրանից, որ իրանք երկուսն էլ հանգեցնում են սխալ output-ի։ Ինչն ենք անտեսում։ 49-ից ստուգելու դեպքում 49 սիմվոլի։ Չենք անտեսում։ Ես ասացի, այս ստեղ կարաս 49-ն էլ ստուգես, կարաս մի հատ էլ մեջտեղին ստուգես։ Չէ, գիտեմ, որ կարողի որոնց ասացի 49-ը Նախորդի օրինակն էի, նախորդի օրինակի վրա եմ, հա, բերում, որ կարելի է 4 արժեքով չանել, 3-ով էլ կարելի է անել նույն բանը։ Բայց ասում եմ, ձեր համոզվելու համար, որ ոնց որ մի անգամ տենակ, որ այդ մեխանիզմը ճիշտ է, տենց աշխատում է հաստատ միշտ, կարաք մի անգամ կիրառեք ինչ-որ միտեղ։ Մի հատ վերցնեք ինչ-որ տենց field, ուղղակի չեմ պատկերացնում հիմա տենց ինչ application ասեմ, որ շուտ բացեք դրա մեջ մի հատ փորձեք, բայց կլինեն, в общем, կհանդիպեն տենց բաներ։ Հա։ Այդ մեխանիզմը ստուգելը, ունեք եթե տարածքային սիմվոլ է, տարերի քանակը, եթե նշվում է, այսքան տար կամ այսքան թուն կապ չի նշվում, այդ առանձին է ստուգվում, թվերին առանձին, այլ սիմվոլներին առանձին։ Արժեք կախված input-ի տեսակից, հա, հեսա Ձեր ասած տարածքը։ Հեսա այն մյուս կեսում տվյալների տեսակներ ենք անցնելու, այդ տվյալների տեսակների ժամանակ դրա մասին կխոսենք։ Կախված քո պայմանը ոնց է դրած։ Այսինքն քո արժեքը թիվ է, որը մաթեմատիկական հավասարման է մասնակցում,
թե քո արժեքը տեքստ է, որը ունի սիմվոլների քանակ։ Այն դեպքում մաթեմատիկական գործողություն էր, չէ՞, թվերի մեջ հաշվարկ էր տեղի ունենալու։ Այս դեպքում զուտ սիմվոլների քանակի հաշվարկա լինի։ Իրական չի դա տարա թե թիվ։ Կապ չունի, այս դեպքում կապ չունի, հա, այսինքն տառը թվային կոմբինացիա ունենք։ Նույն բանը կաշխատեր, եթե օրինակ թույլ տայինք մենակ տառեր կարելի լիներ, հա։ Սրա երրորդ Այո։ Եթե ծայրի վարիկները ստուգում են, պետք չէ արդյոք մի հատ իրենց կողքինները ստուգել, համոզվելու համար, որ դրանք ինվալիդ են չեն ստուգում։ Կողքինները ստուգեցինք։ Առանձինի մեջ չենք ստուգում։ Ես այստեղ տարբերությունը գիտեք որն է, որ 2-ից 55-ը մի հատ միջավայր է։ Չէ, նույնքանն է, իմ ասած այն է, որ եթե 2-ից 50-ը վալիդի ինպուտներն ենք ստուգում, ինչի օրինակ մեկը չենք ստուգում այդ նույնի մեջ, այն ստուգում ենք n case-ի համար։ Որտեվ հա, երկու սիմվոլից էր սկսում, հա, մեծ կամ հավասար է 2-ից։ Դատարկը գիտենք ոնց պիտի աշխատի, հա, դատարկ input չի կարա լինի։ Եթե դա required field է, իսկ այս դեպքում required-ը, որտեղ մարդուն հերիք չի ասում ենք, որ պիտի լրացնես, մի հատ էլ ասում ենք քանի սիմվոլով պարտադիր պիտի լրացնես։ Հա, դատարկի դեպքը արդեն իսկ մի հատ ուրիշ exception-ի տակ է։ Ունենք մեծ կամ հավասար 2-ից, 2-ը valid-ի մեջ է, մեկը invalid է արդեն։ Այսինքն 0-ն գիտենք, որ invalid է sense տնեց, մեկը գիտենք, որ invalid է, 2-ից սկսած արդեն կապ չունի, որոնք կստուգես։ Եթե 2-ը ճիշտ աշխատեց, այդ տիրույթում մի հատ էլ եւս ճիշտ աշխատեց, 50-ը աշխատեց, 51-ը չէ, արդեն հերիք է։ Գիտեք, ես ինչ եմ ասում, մենք այն օրինակում 11-ից 18-ը պետք է բերի part-time, չէ՞։ Հա։ Մենք մի հատ չենք ստուգելու 16-ը, որ համոզենք part-time չի բերում։ 16-ը ուրիշի համար է։ 16-ը do not hire-ի մեջ էր ընկնում։ Հա, կախված պայմաններից, որտեղ այնտեղ ասում եմ, միջև 16-ն էլ է ճիշտ, 17-ն էլ է ճիշտ, բայց ամեն ճիշտի դեպքում տարբեր output-ներ ենք ստանում։ Այստեղ իմաստը այն է, որ մենք խմբավորում ենք output-ի տեսանկյունից, հա? Այսինքն այն տիրույթները, որոնց մեջ ընկած բոլոր արժեքների համար նույն արդյունքն է առնելու։ Հա? Որտեղ 0-ից 16-ը բոլորի համար նույնն է լինում։ Եթե 10-ից 20-ը առանձին partition-ը, որի համար առանձին պայման կա, հա, իհարկե։ Դե չի կարա պայման չլինի։ Հա, դե ուրեմն ինվալիդ է։ Հա, կամ պիտի չլինի, կամ պիտի ինչ-որ մի ձևով բացատրվի։ Այսինքն այս դեպքում մեր մոտ նշած չէր, հա, թե այնտեղ 55-ից 99-ը ինչ պետք է լինի, հա, օրինակ, չգիտեմ, չենք որոշել, չենք սահմանել, բայց գիտենք, որ տենց թիվ կարա լինի մեր application-ում։ Հա, որի համար կորոշենք, հետո ինչ ենք ցույց տալու։ Եթե չենք որոշել, ինչ է այդ բերում։ Այդ ոչ մի բան չի բերում։ Որ 99-ից բարձրի դեպքում գիտենք, որ օրինակ error message պիտի ցույց տանք, ասենք չի կարելի։ Նրա ժամանակ ոչ մի բան չի բերում։ Հա, հələ չենք ասել ինչա բերում, բայց ասել ենք, որ կարա տենց դեպք լինի։ Թույլ ենք տալիս, որ մինչև 99-ը մարդիկ գրանցվեն, հա, բայց իրանց դիմաց չի գրվելու ոչ do not hire, ոչ hire part-time, ոչ էլ hire full-time։ Հա, այսինքն իրանց դիմացը դատարկա մնալու։ Okay, այդ դաշտը չենք լրացնում։ Հա։ Մեթոդի մեջ մտնում է, օրինակ ստուգելը, չգիտեմ, գրավելը սիմվոլ հաշվում է, թե չի հաշվում։ Вообще это տենց սահմանում կա, որ երբ որ space-երը սկզբում ու վերջում են, ignore են արվում, հա? Երբ որ մեջն է, space-ը ինքը նույնպես ինչ որ մի բան ներկայացնում է իրանից։ Հա, այսինքն այդ մեթոդի մեջ ստուգում ենք, թե մի հատ առանձին test case են գրում ենք 50 խառը սիմվոլային գրում, տանում ենք 50 ստացավ։ Այդ քո condition-ից է կախված։ Հա, այսինքն եթե ունես այտենց պայման, առանձին space-ը ու
ոչ միայն space-ը, ցանկացած սիմվոլ, հա, պետք է հիմնավորված լինի։ Այսինքն եթե ասել ենք, որ տառաթվային կոմբինացիա է, այդտեղ բոլոր տեսակի սիմվոլները հաստատ իգնոր պետք է արվի, կամ իգնոր պետք է արվի, կամ դրանց համար առանձին վալիդացիայի մեխանիզմ պետք է լինի, կամ պետք է ուղղակի չթողենք, որ input արվի։ Հա, այսինքն հնարավոր է ծրագրային արգելել մարդուն դաժե keyboard-ը սխմելուց տվյալ սիմվոլը չգրվի։ Հա, այսինքն input-ն ենք փակում, ոչ թե իրան ասում ենք գրի, մենք հետո մեջից trim կանենք, կհանենք։ Մեր համար միած ստուգեցինք, մեկ տեսենք մենք լավ է եղել, որ вообще օրինակ ասենք 56-ը ստուգեցինք, մեկի բաղ է вообще։ Ինչ ենք անում։ Հետ ենք գնում test case-ը, ոնց ենք հետ գնում։ Test case-ը տիրույթի համար է գրած, այսինքն այդ տիրույթի մեջ մնացած արժեքները դել է ստուգում, որ իմանաս մենակ այդ մի հատի համար էր, թե տիրույթի համար էր, հա։ Եթե տիրույթի համար է, ուրեմն տիրույթի ալգորիթմը սխալ աշխատում։ Եթե մենակ մի թվի համար էր, առանձին այդ թվի համար ես գնում, երրորդը չկա։ Չէ, ոչ թե test case ես գրում, այլ այդ case-ը fail ես անում, որովհետև այդ տիրույթի մեջ մի հատը չի աշխատել, հա, բայց բագի մեջ պարտադիր նշում ես, որ տիրույթում, ամբողջ տիրույթում ինքը ճիշտ աշխատել է, բացի այս մի արժեքից, հա։ Հա։ Իսկ եթե ինքը տիրույթում մենք չենք հասկանում, որ մի տիպը եթե սխալ է, ընդհանուր տիրույթն է։ Դրա համար հնարավոր է տենց ծայրահեղ դեպք լինի։ Որ իրանք թվերով թվարկեն, օրինակ 21-ը մոռացած լինի գրի Հա, դրա համար ասում եմ, ամբողջ տիրույթի test case-ը fail է լինում, sense թե նենց, հա, որովհետև դու սահմանել ես տիրույթի համար։ Եթե կոդը գրված է թվերով, առանձին ոչ թե։ Հիմա կոդի մասին չեմ ասում։ Ես ասում եմ, եթե տիրույթում ցանկացած արժեքի համար fail եղավ, գոնե մեկի համար, հա, ամբողջ տիրույթի համար գրած case-ը fail է լինում։ Բայց ես գիտեք ինչ եմ ասում, եթե ինքը գրվել է կոդը մաթեմատիկական լուծում չէ, ենթադրում է, որ ինի տիրույթը պետք է Հա, միանշանակ նույն ձևով աշխատի։ Կարային տիրույթում մի թիվը չաշխատի։ Ապրես, հիմա եթե դա ինչ որ մի հատ ուրիշ պայմանի հետ կարա կապ ունենա, կարա դինամիկ գեներացվող թիվ լինի եւ այլն, պետք է համոզվել արդյոք այդ մի արժեքներ, թե տիրույթներ, հա, այսինքն դու տիրույթի test case-ը պիտի անես ամբողջ տիրույթի համար, sense թե նենց։ Այս ուղղակի չեմ կարող անցնել ոնց կարային Ինչ որ մի հատ դեպք կարա, տենց չենք բանանում, համարում, հա, համարում ենք այն պոզիտիվ մասով, բայց քո test case-ը գրած է, որ պետք է բոլոր արժեքները ստուգես։ Մենք բոլոր արժեքները ստուգում ենք մի տիրույթը ստուգելով։ Ապրես, հա։ Տիրույթի համար մեկը fail է լինելու, եթե մի հատ արժեքի համար fail եղավ։ Այդ դրա պատճառների investigation-ը ուրիշ մարդու գործ է։ Քո համար կարևորը որ դու իմանաս թե ինչ ես report անում։ Հա։ Կարա վերջի թիվը լինի միջակայքը։ Տվյալ կոդի համար պատասխանատու մարդը։ Ամենտեղ տարբեր մարդ է։ Կասեն ով է այդ մարդը, կգնաս իրան։ Մի հատ կլինի բան, այս մասը ավարտեմ, հետո հարցերը կտակ, հա? Հարցրու, լավ։ Հա։ Դե հարցրու, հիմա մյուսը չեմ ասել, մինչև չասես։ Լավ, օքեյ։ Ես ուղղակի մասից ուզում եմ ասեմ դաշտը սենց ամենակ իրան ոնց եմ բառացի ասում, տիրույթներով, հա, կազմեք դաշտի ստրուկտուրան։ Կազմելու պահանջը դու չես տալիս, կազմելու պահանջ Այդ բանի բիզնես անալիտիկայի բանը դասա, որ դասից հետո կմնաս կասեմ, հա, հիմա բան չանենք էլի, օքեյ, հաջորդ օրինակը վերաբերվում է ծավալին, հա, ցանկացած, в общем, ամեն ինչ այս տեխնոլոգիաների մեջ ունի ծավալ, ծավալը այդ ձեր իմացած
byte-ից, bit-ից սկսած մինչև terabyte, դա մեր data-ի ծավալն է, հա։ Ծավալ ասելով հասկանում ենք ցանկացած բանի, հա, այսինքն text-ն էլ ունի ծավալ, video file-ն էլ ունի ծավալ, installation package-ն էլ ունի ծավալ։ Հիմա եթե մենք ստուգում ենք մի հատ upload-ի field, հա, որտեղ կարանք, չգիտեմ, video upload անենք։ Ինաստերից։ Այս field-ի համար նույնպես պիտի տրամաբանական ինչ-որ մի բան սահմանված լինի, հա, եթե ոչ ուզում ենք նորմալ աշխատի application-ը, այս field-ը նույնպես պիտի ունենա ինչ-որ պայմաններ, հա, այսինքն չի կարելի upload-ի field տրամադրել առանց մշակման։ Դրա համար, եթե այս field-ում սահմանենք օրինակի համար, հա, որ եթե ֆայլը փոքր է 1 մեգաբայթից եւ մեծ է 1 գիգաբայթից, հա, փոքր է, մեծ է։ Ստեղ invalid, ստեղ invalid, ստեղ լրիվ նույն պրինցիպն է, հա, այսինքն ընտրում ենք մի հատ ուղիղ մի մեգաբայթանոց ֆայլ, ուղիղ, այն որ ոչ մի բայթով ավել ու պակաս, հա։ Հա։ Ու ընտրում ենք մի հատ 1 գիգաբայթանոց։ Մեր այդ էլ դառնում է այս դեպքի համար իր boundary value-ները, հա։ Ընտրում ենք մի հատ 1.00001 գիգաբայթանոց, մի հատ էլ 0.999 Հա, մի հատ 1 գիգաբայթ եմ ընտրել, մի հատ էլ վերև, հա, որտեվ ստեղ մեջը արդեն ունեմ ինչ է 0.999, հա, ու սենց լիքը մեգաբայթ։ Նույնն էլ ստեղ 1.000 Այս ամենահեշտն է ստանալ նենց ֆայլերի վրա, որը կարելի է դինամիկ էդիտ անել, օրինակ վերցնում են բան, Word-ի ֆայլ, օրինակ, հա, որի մեջ տեքստ է գրած 1 մեգաբայթի, եթե իր մեջից մի հատ ցանկացած սիմվոլ ջնջեք, ինքը ոչ ընկնում է իր boundary value-ների մեջ։ Նույնն էլ ստեղ, հա, վերցնում եք մի հատ տեքստ, մի հատ վիդեո ֆայլ, դնում եք մի հատ Word-ի մեջ, սարքեցիք ձեր 1 գիգաբայթանոցը, մի սիմվոլ ավել, մի սիմվոլ պակաս։ Word-ի մեջ կարաս ցանկացած բան attach անես, օրինակ, այդ լրիվ օրինակ եմ բերում։ Փաստաթուղթը փաստացի ելնելու է Word-ի դոկումենտ։ Հա, դե այդ վիդեո ֆայլի համար չի աշխատում, ես ասում եմ ինչ-որ մի հատ data սարքելու մասին, հա։ Վիդեո ֆայլի համար կարաք վերցնեք բան, վիդեո ֆայլը փոչից մի վայրկյան կտրեք, հա, օրինակ ինչ-որ editing tool-ով։ Չէ, ժողովուրդ, եթե վիդեո ֆայլ է, հա, ինքը պիտի լինի այս վիդեո ֆայլերի համար նախատեսված ֆորմատով։ Եթե պրոստը ֆայլ է, կարաք վերցնեք Word-ի ֆայլի մեջ, գցեք վիդեոյի ֆայլ, որ հեշտ լինի ուղղակի։ Հա, կամ ցանկացած։ Ով է սարքում test data-ն։ Ով ուզի, հա, ով հնարավորությունը ունի դրա։ Դրա համար, որ մեկից հասանելի է, ինքն էլ սարքում է։ Test data-ի հետ կապված։ Այդ վիդեո Word-ը մոռացեք։ Տրամաբանությունը այն էր, որ սա աշխատում է նաև ծավալի համար, հա։ Կախված ձեր ֆայլի տեսակից, ընտրում եք տվյալ ֆայլը, edit եք անում, սարքում եք ձեր boundary value-ներով տարբեր ֆայլեր։ Ստեղ input-ը հանդիսանում է ինչ-որ մի հատ ծավալ, որ պետք է տրամադրվի application-ը։ Մեգաբայթ։
Էսի մի գիգաբայթից հանած 1 բայթ։ Հա, սենց։ Գիգաբայթը մեգաբայթից մեծ է։ Հա։ Մենք որ դնում են 0.99 մեգաբայթ, ստացվում 1-ից փոքր է։ Հա։ Կարաս вообще բիտերի վերածես։ Հա, էս հա ճիշտ է, սխալ եմ գրել, կներեք։ Ներողություն, հա։ Շատ վատ կոնվերտ արեցի։ Okay, so լավն էր, ապրեք։ Այսքանը այս տեխնիկայի մասին, հա։ Առաջին մասում equivalence partitioning-ն հասկանում ենք ինչ partition-ներ ունենք, հա։ Հետո analyze ենք անում իր boundary value-ները, այդ եզրային արժեքները, որոնց հիման վրա սարքում ենք մեր testing-ի տեխնիկան, հա։ Այսինքն ես կարող եմ ասել boundary value-ով դաշտը Կարող ես ասել, որ կիրառելով equivalence partitioning-ը դասի օգտագործելով equivalence partitioning-ը ու boundary value analysis-ը կարելի է օպտիմիզացնել մաքսիմալ մեր test case-երի քանակը, հա, ու հասցնել մինիմալի try-երի քանակը։ այս մաքսիմը բարձր է, չգիտեմ, թե հեշտ է, թե ինչ է։ Չեմ պատկերացնում, որ ինքը հեշտ էր, բայց լավ։ Դե կարճ էր ուղղակի։ Հա։ Դե ոնց որ տենց հիմա սկսել է հեշտանալ մի քիչ։ Հեսա կփորձեք ձեր պրոյեկտի վրա օպտիմիզացիա անել։ Կարող է ինչ որ տեղ ունեք տենց դաշտեր, որոնք փորձում եք մի հատ 1-ի համար, մի հատ 10-ի, մի հատ 1000-ի բան, հա, տենց։ Կա, ես հիշում եմ, որ այս պրոյեկտում կա սրա կիրառման տեղը, հա, որտեղ կարելի է կիրառել, քչացնել test case-երի քանակը։ Դրա համար այսքանը Վերջին ցուցանիշի համար ոչ պետք է աշխատի, այն 100-ի դեպքում ու աշխատում, այսինքն հնարավոր է որ աշխատի, թե Հա, իհարկե հնարավոր է աշխատի, հնարավոր է որ սխալ են գրել ու աշխատում է։ Բայց ստուգում ենք, որ համոզվենք, որ չի աշխատում, հա, այսինքն ոնց որ հույսներս չենք դնում նրա վրա, որ կաշխատի։ այդ ոնց որ մեր սենյակը սարքավորված լինի, բայց մի օքի ապրում ստի կամ մեր կողքի, նենց է որ կտեղավորվենք։ Հա, բայց չպիտի տեղավորվեր։ Հա։ Բայց դրանից պետք է ենթադրենք, որ մի օքի կողքի կուրսից է եկել, էլի, այս իր տեղը չէ։ Newt-ի այս կտորը optional կտոր է, բայց լավ կլինի հիշեք, իհարկե բոլոր data type-երը պետք չի իմանալ, անգիր հիշել եւ այլն ու կախված ծրագրավորման լեզվի օգտագործումից որոշ type-երի access-ներ կարան տարբերվեն կամ անունները կարան մի քիչ ուրիշ լինեն, հա, հիմնականում բաներ կան, որ ոչ ամենտեղ նույնն է, բայց օրինակ այս նկարի մեջ Python-ի data type-երն են, Python-ը ոչ set է օգտագործում, հա, խմբային արժեքների համար, ուրիշ տեղեր կարող հանդիպեք massive array, բոլորը դրանք նշանակում են զանգված։ Բայց вообще մի հատ ոնց որ եկեք հասկանանք ինչի համար է սա ու որտեղ կարող կիրառվի ու ոնց կարող ազդի տեստինգի վրա իր դրական կամ բացասական կողմով, հա։ Նախ ցանկացած արժեք ինչ որ մի ձևով պահվում է մեր storage-ի մեջ, հա, մեր կամպյուտերի հիշողության մեջ մի ձև պահվում է։ Ինքը իրականում վերջում ամենավերջում մեկը դառնում է մեկերի ու զրոների խմբավորում, հա, բինար կոդ է դառնում, բայց այդ կոդը ստրուկտուրավորված է, հա, այսինքն այդ մեկեր ու զրոները իրանք իրանցից ենթադրում են, որ նաև նկարագրում են իրանցից հետո եկող մեկեր ու զրոների մասին ինֆորմացիա են տալիս։
Դաժե երբ որ, չգիտեմ, երգ եք download-անում մի տեղից, վիդեո եք նկարում, ֆոտո եք անում, տեքստ եք գրում, ինչ անում եք, դառնում է 1 ու 0-ներ, բայց բոլորը ունեն իրենց ստրուկտուրան, հա։ Որպես այդպեսին, այս 5 տեսակ դժ չեմ ասի, հա, կասեմ, որ 4 տեսակ data type-եր ենք նայում։ Առաջինը կխոսանք բուլյանի մասին, սա տրամաբանական data type-ը, որը ունենում է 2 արժեք, ճիշտ կամ սխալ, հա։ JavaScript-ում bool-ը գրվում ոնց որ C++-ում boolean-ը, հա։ Bool հավասար է կամ true կամ false։ Օրինակ, կարող օգտագործվի checkbox-ի համար, հա։ Checkbox-ը մարգարացա true է, մարգարած չի false է։ Նույնի փոխարեն կարա checkbox-ը լինի թվային արժեք, հա։ Եթե checkbox-ի անունը դնենք, չգիտեմ, չ, եթե սա հավասար է 1-ի, դա նշանակում է, որ այս պարամետրը true է, հա։ Եթե նշած չի հավասար է 0-ի, նույն բանն է ինչ որ false կլներ։ Ու ցանկացած data մանիպուլյացիա կարելի է անել մի բանի համար մի քանի մոտեցմամբ, հա։ Հաջորդ բանը, որ ունենք ստեղ, նումերիկ թվային արժեքներն են, հա, դա նշանակում է, որ տվյալ ֆիլդը իրանից ներկայացնում է մենակ թվային արժեք, ուրիշ ոչ մի բան չի կարա իր մեջ տեղավորվի, հա, այսինքն մենք սահմանել ենք, որ եթե տարիքի դաշտ ունենք, ու սա իրանից ներկայացնում է integer տեսակ, հա, ինքը այդ տեսակի է, իր մեջ, որ մենք տանջվենք էլ, չենք կարա տառ գրենք։ Այսինքն, սենց սահմանափակումներով կարելի է հասնել մի հատ level-ի, հա, ծրագրավորման մեջ հասնում են մի հատ level-ի, որտեղ տեստինգի որոշ նյուանսներ այլևս իմաստ չունի կիրառել, հա։ Եթե մենք ունենք ճիշտ սարքած արխիտեկտուրա, մեր code review process-ները նորմալ անցնում են, մեր requirement-ը business analyst-ը նենց է convert անում, որ ծրագրավորողը գիտի, որ այս ֆիլդերը տառային են, այս ֆիլդերը թվային են, հա, սա boolean է եւ այլն, տենց բաներ էլ չենք ստուգում, հա, դա չենք էլ մտածում, որ կարելի է ստուգել։ Սկսում ենք իգնոր անել։ Թվային արժեքները իրանց հերթին լինում են ամբողջական եւ ոբշեմ կոտորակային, հա։ Դրանց համար նույնպես կիրառելի են տարբեր տեսակի data type-եր, հա։ Օրինակ integer-ում գրվում են միայն ամբողջական թվեր, հա։ Floating type-երը իրանց մեջ կարան ունենան ստորակետ, հա, փոչով թվերը։ Հաջորդը set-երը իրանցից ներկայացնում են նույն type-ի արժեքների խմբեր, հա, այսինքն իրանից ներկայացնում ասենց մի բան, որի մեջ միշտ մենակ նույն type-ից են, հա, արժեքներ տեղավորվում, այսինքն set-ի մեջ բոլոր արժեքները integer-ներ են, օրինակ, հա, եւ այլն։ Սա կարանք ունենանք array անունով, massive անունով եւ այլն, լեզու կարա տարբերվի, բայց ոբշեմ մեզ այս դեպքում մեզ այդ չի հետաքրքրում, հա, եթե մենք գիտենք, որ ճիշտ set-ը օգտագործել ծրագրավորողը 100 հատ ֆիլդանոց set պիտի լրացնենք, եթե առաջի երկուսում միայն թիվ ենք կարող լրացնենք, մնացած բոլորում էլ մենակ թիվ ենք կարողանալ լրացնենք, հա, այսինքն ուրիշ բան չենք կարող գրենք դրա մեջ։ Կան դինամիկ set-եր, դա առանձին պատմություն է, որ set-ի ամեն մասնակից կարող ունենա իր type-ը, հա, դրա մասին հետո մի քիչ
մի քիչ առանձին թեմայում ենք խոսալու, իրանք իրանցից ներկայացնում են data-ի մի հատ լրիվ ուրիշ ֆորմատ, հա, որոնցից մեկը չէ, լավ, հիմա չեմ ասում։ Checkbox։ Այդ այս է։ Ֆունկցիան, որը պատասխանատու է։ Մի բան, որը սենց ճտիկ է, հա, այսինքն միացրած անջատած։ Ճիշտ է, սխալ է, հա, արժեք ունի, արժեք չունի։ Հա։ Չէ, եթե mark արած է true-ն է, օրինակ, հա, mark արած չի false-ն է։ Նույնը կախված տրամաբանությունից հակառակը, mark արած է false-ը, mark արած չի true է։ Նայած ոնց որ դիմացը ինչ է գրած, հա, բայց ինքը այդ երկու արժեքը ունի։ Չի կարա, ասենք maybe-ն չկա, в общем։ Հա։ Չէ, check եղածի արժեքը, հա, եթե սա համարենք, որ boolean չի, թիվ է ընդունում միայն, հա, երբ որ check արած է, մեր front-end-ը սրա արժեքը հասկանում է 1։ Երբ որ checkbox-ը հանենք, կհասկանա 0։ Հա, այսինքն նույն բանի վրա կարող կիրառենք երկու տեսակ type, հա, բայց այս դեպքում, քանի որ մեզ պետք չի պահենք 0 ու 1, դրա փոխարեն կա boolean, ճիշտ է պահել boolean-ը իրան։ Հա, կամ արած է, կամ արած չի, կամ ճիշտ է, կամ սխալ է, կամ միացրած է, կամ անջատած է, հա, սենց։ Բացի սա, գոյություն ունի մի հատ շատ հետաքրքիր գաղափար, որը տարբեր տեղ, տարբեր դեպքերում հանդիպելու է, հա։ Դա optional-ներն են։ Որպես այդպիսին, հա, ասեցինք, մի փոփոխականի մեջ ցանկացած ինֆորմացիա, դաժե եթե դա 0 է, իրանից ինչ-որ բան է ներկայացնում, հա, դաժե եթե space է, չգիտեմ, տեսանելի չի ընդհանրապես, ինքը իրանից ներկայացնում է ինչ-որ մի հատ ինֆորմացիա։ Սրան մի ձև բացատրելու համար, որ ախպեր չէ 0 չի, դատար կա, հա, գոյություն ունի մի հատ ուրիշ արժեք, null, հա, կամ nil, կամ none։ Սրանք բոլորը նույն բանն են նշանակում է, որ ստեղ բացարձակ ոչ մի բան չկա, լրիվ դատար կա, հա։ Պարաբերներն ոչինչ։ Չէ։ Բացի սրանից ցանկացած բան ինչ որ մի բան է, հա, probable-ը իրանից կարծում 4 սիմվոլ է ներկայացնում, որ convert-ը անում։ Ինչ էի ասում։ Հա, optional-ի գաղափարը։ Երբ որ ինչ որ մի հատ field կարում է իր մեջ ունենա null-ի արժեք, այդ field-ը optional է։ Հա, այսինքն պարտադիր չի, որ ինքը լրացված լինի։ Հա։ Դրանց ասում են nullable fielder համել, հա, այսինքն optional-ը, nullable-ը, դատարկի հնարավորություն ունեցող fielder-ը, դրանք բոլորը նույնն են, այսինքն մի բան է, որի տեղը կա, բայց կարանք մեջը ոչ մի բան չգրենք, սրա լրիվ հակառակը required-ն է, հա, նշանակում է, որ ստեղ պարտադիր պետք է մի բան գրած լինի, սա չի կարա null լինի, հա, նույն բանն է, չէ, դա data ընդունելու կարողության մասին է խոսքը, հա, այսինքն սա կարա դատարկ լինի, այս կիրառելի է բոլոր data type-երի դեպքում, հա, կապ չունի ինքը ինչ type-ի է, ինքը կարա դատարկ լինի, թե չի կարա դատարկ լինի, եթե մենք իրան սահմանում ենք, որ ինքը optional է, այսինքն հնարավորություն ենք տալիս, որ ինքը null ընդունի իր մեջ, այդ մի մոտեցումն է, հա, այսինքն ամենաճիշտ մոտեցումն է, որովհետև high level լեզուներում որպես այդպեսին ամեն ինչը գալիս է required,
հա, այսինքն ցանկացած փոփոխական սահմանելուց ինքը ինչ որ մի հատ պահի պիտի արժեք ստանա։ Հակառակ դեպքում կա տենց մի հատ բան garbage collector-ը կոչվում, համարում է որ կոդիդ մեջ այդ զիբիլա ջնջում է ու այն պահին որ ինքը պետք եկավ ինքը չի լինելու։ Որի պատճառով crash ալնելու եւ այլն եւ այլն։ Դրա համար field-ը սահմանելուց իրան մի հատ էլ պիտի ասենք որ սա optional է ու դու իրան ձեռմի տուր ինքը մի օր կարող է արժեք ստանա, հա, այսինքն սա պարտադիր դաշտ չի։ Հա, չէ։ Այս կիրառվում է որոշ բաների ծրագրավորման լեզուների մեջ, սահմանման մեջ, այնց ռեֆլեքսով դրել եմ կողքը։ Չէ, բան գրելաձևը ամեն լեզվում խիստ տարբեր է, հա։ Լեզուներ կան, որ մի բանը optional սարքելու համար այսքան կոդ ես գրում։ JavaScript-ի մեջ որ բացում էր любой այս type-ը, այսինքն nam կլինի, tab կլինի, bool կլինի, բան, բայց իրանց prototype-ը սաղինա object-ը բերում։ Դե այդ որովհետև JavaScript-ը ի սկզբանե ծրագրավորման լեզու չի եղել, հետո փորձել են մոտեցնել լեզուներին, սարքել են հիբրիդ OOP-ը, դրա համար իրանք բոլորը նույն տեսակից են ժառանգած, հա։ Թող ինձ ներեն բոլոր JavaScript ծրագրավորողները, բայց JavaScript-ը միջև հիմա ծրագրավորման լեզու չի։ Սկրիպտավորման լեզու է, հա։ Չէ, մենք Python-ը չենք ուսումնասիրում, այս պրոստը օրինակ է, որ գնաք տուն, Google-եք, նայեք, եթե հետաքրքիր է, այլ ծրագրավորման լեզուներում, օրինակ set-երը, dictionary-ները եւ այլն, ոնց է անունները իրանց, հա? Դրանք սա նույն բանն են նշանակում, ուղղակի ամեն լեզվում տարբեր է գրած։ Սա ուղղակի օրինակ է մի հատ, պատահական։ Չէ, բոլոր ծրագրավորման լեզուները support են անում ինչ որ քանակով data type-եր։ Data-ի տեսակն է, որ ասում ենք, որ սա թիվ է, սա տառ, իսկ սա նկար։ Կարող է պետք լինի տենց մի բան էլ անեք, չգիտեմ, հա, դրա համար սա optional ինֆորմացիա է, նյութ է, որը լավ կլինի, որ իմանաք, հիշեք, որ եթե, չգիտեմ, ինչ որ մի հատ դաշտ ընդունում է մենակ թվային, դա նշանակում է, որ դա թվային data type-ի է պատկանում, հա, ու մի հատ էլ հիշեք դա կարար optional լիներ, թե չէր կարա լիներ։ Test data-ն վերաբերվում է test case-ի level-ին մենակ, հա, քո test case-ը իրագործելու համար քեզ ինչ data է պետք։ Կապ չունի, այդ data-ն ինչ type-ի է, հա։ Test case-ի մակարդակում ոնց որ այդ data type-ը ignore է արվում։ Դուք քեզ պետքա user type-ի data։ Այդ user-ը իր մեջ կունենա անուն, ազգանուն, նկար, հասցե, եսիմինչ, geolocation եւ այլն, այդ user-ի data-ն է, հա, այսինքն քեզ ամեն մեկից մի հատիկ պետքա։ Ու պետքա քեզ set, հա, որ մեկը մյուսի հետ կապված լինի։ Չէ, ինչը որ լրացնում ես test data դաշտում, այդ է test data։ Չէ, մեջտեղը step-ի ու expected result-ի մեջտեղն է test data։ Չէ։ Ինչ ես անում։ Դաթերիկ։ Yeah։ Նա դուրս արի նորից արի։ Իսկ Python-ի իմաստությունը կոդի օգնում է вообще։ Նայած, ну Automation-ի ժամանակ չի պետք։ Вообще, տենց այն որ ասում են ինչքան լեզու գիտես, այդքան մարդ ես, այդ ծրագրավորման մեջ էլ է տենց, հա, ինչքան լեզու գիտես, այդքան вообще շատ ես փող աշխատում։ Տենց է այդ աշխատում։ Ինչքան ավել բան գիտես, ինչքան ավել նյութի ես տիրապետում, այդքան ավելի պահանջված մասնագետ կարաս լինես։ Այդքան ավելի հեշտ, այդքան ավելի քո
կամպանիաների ցուցակը ոնց որ մեծանում է, հա, որտեվ եթե դու Python գիտես, բայց ինչ որ մի հատ կամպանիայում Unity-ով game են անում, այնտեղ քեզ вообще այդ չի օգնելու։ Գործի մեջ էլի, գործի մեջ օգտելու է այս basic իմացությունը, հա, որ ոնց է աշխատում ծրագրավորման լեզուն, իրանից ինչ է ներկայացնում, ոնց են կիրառում դա։ Բայց եթե դու խզար Python գիտես, դու չեմ կարծում, որ թիմին օգնես էլի ինչ որ մի բանով։ Ինչ որ լեզու գիտես։ Օպական բոլոր լեզուները գիտեմ դարձի պես։ Այսքանն էլ data type-երի մասին։ Open object oriented programming-ն է, object կողմնորոշված։ Շմեն այն լեզուները, որոնց հիմքում ընկած էր Ռաֆայելի ասած օբյեկտի գաղափարը, այդ շատ դժվար է։ Եկեք հիմա չպատմեմ այդ ինչա։ Բայց լավ բան ես ասում, կարեք տունը կարդակ այդ ինչա։ Բայց open տեղ դժվար կապ ունենա։ Ունի։ Հա։ Ուսում գոյություն ունի օոպական լեզուներ ու ոչ օոպական լեզուներ, որոնք հիմնականում սկրիպտավորման լեզուներ են, տենց JavaScript բան, տենց։ Հա։ C, C++, C#, Java, Scala, Groovy։ Հա։ Հա, գրում եմ ամեն օր, ցավոք։ Հələ որ։ Չէ։ Հա, չէ։ Title-ով Չէ, չէ, title-ով lead QA engineer եմ։ Ձերի հետ մի հատ ուրիշ տեղ CTO եմ աշխատում, մի հատ ուրիշ, ոբշեմ, լավ, չէ, դա չխորանանք։ Տամ կալկուլյատոր։ Մի հատ նախորդ խմբի դասերից մեկի ժամանակ, լավ էդ էլ պատմեմ ու այսօրվա դասը ամփոփենք։ Խոսում էինք բանից, open source պրոյեկտներից, Stack Overflow-ից եւ այլն, այդ այն տեղերն է, որտեղ լիքը ձրի կոդ է գցած։ Հա, այսինքն դաժե կարելի է մի քանի հատ տենց open source պրոյեկտ քաշել կպցնել իրար, դառնա նորմալ product, որը կարելի է ծախել։ Լուրջ, շատ կա տենց թույն բաներ կա GitHub-ում, տենց ձրի գցած, բոլորը կարան օգտագործեն, էլի։ Ու տենց երեխեքից մեկը հարցրեց, ասեց, բախի չեն ծախում այդ։ Ու տենց իմ մոտ էլ հարց առաջացավ, գնացի տուն, մտածեցի խի չեն ծախում, դեմ որ տենց մարդկանց այդ մի հատ պահ է գալիս, որ ոնց որ քեզ ավելի լավ շնորհակալություն հայտնեն կոմենտներում, քան դու այդ ծախես, որտեղ ծախելով կարող է օգնես մի հոգու, նենց մի քանի միլիոն մարդու, էլի։ Այդ բան էր տենց, որ բյուջեի անուն տվեցիր, այդ հիշեցի։ Չէ, շատ փող չէ, ինձ թվում է փորձի հետ է գալիս, որովհետև որ դու դա օգտագործում ես, հա, երբ որ քեզ է պետք լինում ինչ-որ մի հատ solution դու գտնում ես Stack Overflow-ում, քեզ հետո սկսում է դզել, որ դու ինչ-որ մեկին օգնեցիր, հա, այսինքն մի հատ խնդիր ես ունեցել, դու դա լուծել ես, կապ չունի, դա բան ընդհանուր ոլորտում, հա, չգիտեմ, թեկուզ iPhone-ում մի հատ թաքնված setting-ի տեղ ես կարացել գտնես, որ սաղ աշխարհը ընկած այդ էր ման գալիս։ Գրում ես միտեղ մարդիկ, չգիտեմ, ամեն լայքողից ասում ես ջան, եւս մեկը ուրախացավ իմ չափ, հա, որ ես գտել էի ոնց էի ուրախացել։ Որովհետեւ իրականում տենց չգիտեմ, եթե պիտի մի հատ կոդից աշխատես $100, բայց տենց մի հոգու օգնես ու օգնես 1 միլիոն հոգու, բայց չաշխատես այդ $100-ը, ոչինչ։ Դե տենց չի լինի։ Հիմա որ մտնես սենց բան, կոդը դրած լինի ու ասի կամ կարաս $100 donate անես, կամ կարաս չանես, ոչ մեկ չի անի, ոչ մեկ դա։ Հա? Բոլոր այդ խաղերը բաները դրա վրա են հիմնված, որ level-ը գրացնեն։ Stack Overflow-ն պատասխանում ես, level-ը գրացնում է։ Իրականում ինձ թվում է դա
Հետո մի հատ ուրիշ բան կա, ժամանակին բանը ծրագրավորման գիգանտները մարդկանց գործի ընդունելուց, հա, CV-ների մեջ պահանջում էին բան, Stack Overflow-ի ու GitHub-ի լինքեր ու անպայման նայում էին դու ինչ հարցերի ես պատասխանել, ավելի շատ հարց ես տվել, քան պատասխանել ես ու в общем ինչ ռեյտինգ ունես Stack Overflow-ի առհասարակ ու տենց մենք в общем սաղորը նստած մի հատ առանձին մոնիտոր էինք դրա Stack Overflow-ն բաց հենց մեկը մի բան post էր անում մտնում շուտ պատասխանում էինք Ինչ մի անգամ Stack Overflow-ից առաջ մենք ինչ-որ սայթ ա որ դա պատասխանի $1 փող ա տվել հա Հետո Stack Overflow-ն եկել ա ասել ա որ լավ պատասխանեք ձեր level-ը կբարձրացնեն, այստեղ level ունեք, level-ը կբարձրանա, այն սայթը փակվել է, մնացել է Stack Overflow։ Level-ը գերադասել են փող։ Հոգեբանական դա բան։ Փողից շատ։ Տնայինը հիշում եք։ Ձեր test case-ը update անել ու այն LinkedIn-ի կուրսը։